Առաջին հերթին հանցագործության հետ կապի մասին, երբ հրապարակվեց որոշման եզրափակիչ մասը, եւ այնտեղ արձանագրեց, որ պետք է ցույց տալ կապը հանցավորության հետ, հանցագործության հետ, իմ մտքով առաջին անցավ, որ կապի մասին է խոսքը, ամուր կապի մասին է խոսքը, այսինքն արդեն ավարտված քրեական գործ մեղադրական դատավճռով, թե առավել նվազ, այսինքն նորից պետք է ապացուցվի ոչ թե իրականությունը, այլ հավանականությունը։ Եվ մենք տեսանք, որ ՍԴ-ն, երբ որ հրապարակեց որոշումը, 158 կետում արդեն հստակորեն ասաց, որ պետք չէ ապացուցել բանը Արարատ Ավագյանի նախադեպային իրավունքով սահմանված շեմը ողջամիտ կասկածից վեր, այսինքն պետք չէ մեղադրական դատավճիռ, այլ պետք է ցույց տալ որոշակի ողջամիտ հավաստիությամբ հանցավոր վարքագծի առկայությունը։ Եվ ՍԴ-ն մենակ չէ, ամբողջ գլոբալ քաղաքականությունն է կոռուպցիայի կանխարգելման գնում այս ուղղությամբ, որովհետև երբ որ տեսնում են ավարտված քրեական դատավարության որքան գույք է հանվում շրջանառությունից անօրինական, շատ ցածր արդյունքներ է ստացվում։ Սա գլոբալ հետազոտություն է։ Հետևաբար դրա համար 90-ականներից, 2000-ականներից սկսած զարգանում մոտեցումը, որ առավել հեշտ է քաղդատավարությամբ, ապացուցի առավել ցածր շեմով, ենթադրաբար, այսինքն ավելի հավանական է այո, քան ոչ, Միացյալ Նահանգներում որ կիրառվում է, նման շեմերով գույքը հանել, որտեղ ի վերջո նպատակը չէ անձին դատապարտելը, այլ նպատակն է քաղաքացիական պատասխանի ենթարկելը։ Եվ սա, կրկնում, սա ՍԴ-ն թե ստիպված էր սա ասել, թե չգիտեմ ինչ պատճառը, բայց սա գլոբալ քաղաքականություն է։ Բայց այլ հարց է, որ այս գլոբալ քաղաքականությունը կա մի ոլորտ, որի հետ չի կարողանում մերվել։ Դա մարդու հիմնական իրավունքներն են։ Եվ սա մենք տեսնում ենք եվրոպական դատային նախադեպային իրավունքը, որը խիստ հակասական է և շատ հարցեր է բարձրացնում, և նույնիսկ 10 տարվա կտրվածքով նախադեպային իրավունքի մեջ Գոգիտիձեի և մինչև վերջին բուլղարական գործերի մեջ արդեն, օրինակ, Գոգիտիձե մեջ շատ ակնարկում է փաստի ուժով, որ այնտեղ քրեական գործ էր հարուցվել։ Բայց արդեն Թոդորովի գործում ամբողջացնում է ողջ այդ իր արսենալը, որ անպայման պետք է ցույց տալ կապը հանցավորության, բայց այնտեղ չի նշում, որ պետք է մեղադրական դատավճիռ լինի։ Եվ հետո արդեն մնացած գործերում այդ մոտենում է կրկին այդ դիրքորոշմանը։ Այսինքն կա խնդիր, խնդիրը միայն Հայաստանում չէ, խնդիրը կոռուպցիայի կանխարգելման գլոբալ քաղաքականությունն է, որը չի համակերպվում մարդու իրավունքի հետ, եւ այն գործիքները, որ բերված է անգլոսաքսոնական համակարգից, դժվար են համակարգվում մայրցամաքային եվրոպական իրավունքի հետ։ Եվ ես տեսնում եմ ՄԻԵԴ-ի ճիգերը, ինչ որ կերպ կոմպրոմիսների գնալ, չէ՞ որ ՄԻԵԴ-ը ստեղծել է 40 տարվա նախադեպային իրավունք, օրինակ, որ չի կարելի զուգամիտել քրեական գործը քաղաքացիական գործի հետ, առավել ևս չի կարելի քրեական գործից բերել նյութեր եւ դնել քաղ գործի մեջ, առավել ևս չի կարելի գաղտնի պայմաններով ստացված օպերատիվ տվյալները կիրառել քաղաքացիական պատասխանատվության ենթարկելու համար, որովհետև անձը այդ գաղտնի եղանակով ստացված տվյալների դեմ չի կարող պայքարել քաղդատավարության գործիքներով, որովհետև քաղդատավարության գործիքները չափազանց պրիմիտիվ ու չափազանց բութ են, որպեսզի կարողանան պայքարել հանցավորության մեջ կասկածի հիմքով ստացված քրեադատավարական գործիքների դեմ։ Ահա այս հակասությունը մենք արդեն տեսանք ՍԴ որոշման մեջ, հակասականությունը, բայց կրկնում սա միայն ՍԴ-ի խնդիր է։ ՍԴ-ի միակ մեղքը այն է, որ 3 տարի տևեց դա, եւ այդ ընթացքում դատարանները հեղեղվեցին գործերով, եւ հիմա դատավորները, դատախազները կանգնած են փաստի առջեւ։ Բայց այն մեթոդաբանությունը, որը Հայաստանում շատ թույլ է զարգացած, այն է հանրային եւ մասնավոր շահերը փոխհավասարակշռելը տարբեր իրավահարաբերություններում։ Հիմա դատախազները եւ դատարանները կանգնած են լրջագույն փաստի առաջ, որ իրենք պետք է լուծումը տեսնեն հանրային եւ մասնավոր շահերի փոխհավասարակշռման մեջ։ Ընդ որում ՄԻԵԴ-ը շարունակ շեշտում է հետեւյալ հանգամանքը, որ նման վարույթներով ի սկզբանե պետությունը դոմինանտ վիճակում է գտնվում, իր ահռելի վարչաիրավական, քրեադատավարական, քրեաիրավական գործիքներով, եւ թեկուզ անունը դնում են քաղդատավարություն, որտեղ քաղաքացին քաղաքացու դեմ է դուրս գնում, այստեղ պետությունն է քաղաքացին, որը դուրս է գալի մեկ այլ քաղաքացու դեմ։ Հետևաբար շատ կարեւոր է, եւ ՍԴ-ն շեշտել է այդ միտքը, որ ինչպես պետք է ապացուցվի այդ հավաստիությունը, անպայման պետք է ուշադրություն դարձնել, թե պատասխանողների դատավարական իրավունքները հարգվել են, թե ոչ։ Օրինակ, դա վերաբերում է հաշվարկի մեթոդներին, բուլղարական գործերով քննադատեց ՄԻԵԴ-ը, հաշվարկի մեթոդները, օրինակ, հիմնվելով աշխատավարձի նվազագույն չափի վրա, կամ հիմնվելով, կամ թույլ չտալով որոշակի սահմանագծից վեր, որպեսզի գործարքի օրինականությունը հիմնավորվի վկայի արձանագրությամբ, նման դատավարական ապացուցողական սահմանափակումները անհամաչափ մեծ բեռ են սահմանում պատասխանողի վրա, որտեղ պետությունը ի սկզբանե դոմինանտ կարգավիճակում է գնում։ Հիմա կհաջողվի արդյոք մեր դատարաններն ու դատախազներին այդ փոխհավասարակշռման տեստը կիրառել, երբ որ երբեք դա չեն արել։ Ոչ թե երբեք չեն արել, հիմնականում չի արվում, ամենատարբեր իրավահարաբերություններով։ Ցավոք ՍԴ-ն շատ հպանցիկ անդրադարձավ հետադարձելությանը, որը ամենամեծ խնդիրն է, հետ գնալ մինչև 90-ականներ, 90-ականներից բերել ապացույցներ, ովքեր փորձել են գույք վաճառել կամ գնել 90-ականներին, այնտեղ նույնիսկ ամոթ էր համարվում պայմանագիր կնքելը։ Ես այդպիսի պայմանների ունեցել եմ, ասում են, ինչա, չես վստահում ինձ, չկային կառուցակարգեր, չկային օրենքներ, եւ բուլղարական գործերում այդ փաստը շեշտում եւ հայցվորը սահմանադրական դատարանին հենց այդ խնդիրը ներկայացրել է եւ դա ներկայացրել է փոխհավասարակշռման տիրույթում, որ եթե մենք հաշվի չառնենք, որ դժվար է 90-ականներից ապացույց բերել, ապա ի սկզբանե դնում ենք անհավասար վիճակին մեջ պատասխանողին ընդդեմ պետության։ Բայց ցավոք ՍԴ-ն չմշակեց պարամետրեր օրենսդրի համար, թե որ օրենսդրին օգներ, որ օրենսդրը որոշի, թե ինչքան հետ կարելի է գնալ։ Այդուհանդերձ հիմա մենք ունենք այն, ինչ որ ունենք, այսինքն այստեղ լուծումը լինելու է հանրային եւ մասնավոր շահերը փոխհավասարակշռելու մեջ, որի մեթոդաբանությունը դատարանները տարբեր իրավահարաբերություններում եւ հատկապես սրանում շատ վատ են կիրառում մինչեւ հիմա։ Պետք են մեթոդական ուղեցույցներ, պետք են նոր մոտեցումներ, նախադեպային նոր իրավունք է պետք, որպեսզի այս խնդիրը լուծենք։ Հակառակ դեպքում պետք է հիմնվենք ՄԻԵԴ-ի նախադեպային իրավունքի վրա, որը ինքնին հակասական է։ Ինքնին շատ խնդիրներ չի լուծում։ Շատ հաճախ ՄԻԵԴ-ը գերադասում ուղղակի ընդունելության փուլում գործը մերժել, որպեսզի չմտնի մի տիրույթ, որի վերաբերյալ եթե ինքը որոշում կայացնի, մի կողմից կհակասի գլոբալ քաղաքականության հակակոռուպցիոն, մի կողմից կհակասի իր 40 տարվա նախադեպային իրավունքին։ Ցավոք ՍԴ-ն չանդրադարձավ նաև այդ քրեական եւ քաղաքացիական գործերի զուգամիտմանը, որը նույնպես հայցվորը ներկայացրել էր, բայց կրկին նշելով, որ դատավարության ինչ-ինչ կանոններ թույլ չեն տալի դրան, բայց իմ կարծիքով խնդիր է, որովհետև ես ունեմ ազդանշաններ, որ ուղղակի նախընտրում են դատախազները արդեն քննված քրեական գործից բերել տվյալներ եւ քաղաքացիական գործում դա ներկայացնել։ Այ եվրոպական դատարանում սա օրակարգային հարց է։ Համարում է սա քողարկված քրեական հետապնդում։ Շատ կուզենայի, որ սահմանադրական դատարանը խորացված սրա վերաբերյալ պարամետրեր մշակեր, այլ չհիմնվենք եվրոպական դատարանի նախադեպային իրավունքի վրա, որ որտեղ գործերի քննությունը համընկնում է, զուգամիտում է, որտեղ բովանդակությունը զուգամիտում է, որտեղ տեսնում ենք տենդենց քաղդատավարության փրկել ձախողված քրեական դատավարությունը, սա քողարկված քրեական հետապնդում է քաղաքացիական դատավարության շղարշի ներքո։ Ցավոք ՍԴ-ն սրան չանդրադարձավ։ Հուսով ենք, որ ապագայում մանավանդ օպերատիվ տվյալներով գործերի շրջանակներում ՍԴ-ն սրան կանդրադառնա։ Այստեղ ես ուզում եմ արդեն կանգ առնել, կրկին երկու բան եմ ուզում շեշտել, ՍԴ-ն մենակ չէր այս հարցում, ամբողջ գլոբալ քաղաքականությունը այս ուղղությամբ առաջնորդվում, կապը ոչ թե պետք է լինի ավարտված քրեական գործով, այլ ողջամիտ հավանականություն, այսինքն պետք է ապացուցել հավանականությունը, ոչ թե իրականությունը, այսինքն շեմը նվազեցվում է, եւ երկրորդ լուծումը պետք է տեսնել, թե որքանով է պատասխանողի դատավարական արտակարգ իրավունքները դատարանում հարգվում, եթե չեն հարգվում, ապա ինքնին արդեն անհամաչափ ծանր բեռ է դրվում պատասխանողի վրա ապացուցելու գույքի օրինականությունը, եւ այստեղ մի շարք պարամետրեր, գործոններ կան, որից մեկը դա հետադարձ կիրառությունն է, օրինակ նույնիսկ բուլղարական գործերում 10 տարին արդեն համարվում է խնդրահարույց, մենք ունենք 33 տարի փաստորեն հետ գնալը, ապացուցի կանոններում սահմանափակումները արդեն համարվում է խիստ խնդրահարույց, հաշվարկի մեթոդները համարվում է խնդրահարույց, որքան գիտեմ դուք բոլորդ այս խնդիրներով անցնում եք, այսինքն նախադեպային իրավունքը կա։